Արցախի արևելյան մասում գտնվող Ասկերանը պատմական Խաչեն անունն է կրել մինչև 20-րդ դարի կեսերը։ Հետո անվանափոխվել է։ 2 տարի առաջ Արցախի Ասկերանի շրջանը դարձել է սահմանային։ Այստեղ պատերազմը զգալի հետևանքներ է թողել։ Շրջանը տուժել է թե Արցախյան ազատամարտի ժամանակ, թե 2020 թվականին։ Ասկերանը տարածքային կորուստներ ունի, 6 գյուղ մնացել է սահմանից այն կողմ։ Սահմանային առաջին գծում հիմա էլ է անհանգիստ։ Ասկերանում տասնյակ պատմական հուշարձաններ կան, գյուղ չկա, որ մեկ կամ մի քանի կոթող չունենա։ Դրանց մի մասն այժմ բռնազավթված է Արցախյան հին ու շեն գյուղերի հետ։ Այս աղկազարդին Ասկերանի Սուրբ Աստվածածին եկեղեցում տոնական պատարակը կատարվեց Արցախի թեմի առաջնորդ Թվրթանես եպիսկոպոս Աբրահամյանի հանդիսապետությամբ։ Պատարակիչը եկեղեցու հոգևոր հովիվ Մեսրոպ Քահանա Մկրտչյանն էր։ Եկեղեցին լի էր մանուկներով, որոնք եկել էին օրհնություն ստանալ։ Այս տարվանից Ասկերանում 8-ից 12 տարեկան երեխաների համար Արցախի թեմի տնօրինությամբ Կիրակնորիա դպրոց է գործում։ Կիրակնորիայի մի խումբ սաներ ծաղկազարդին Սուրբ Աստվածածին եկեղեցի էին եկել ընտանիքի չմկրտված անդամների եւ կնքահայրերի ուղեկցությամբ։ Մկրտությունն ընդհանրական չէր, ծեսը տեղի է ունեցել ընտանիք առ ընտանիք։ Պարզապես մի քանի տասնյակ մարդ ցանկացել է Երուսաղեմ Քրիստոսի հաղթական մուտքի հիշատակության օրը մկրտվել։ Մկրտության ծեսերը կատարեց Մեսրոպ Քահանան։ Մենք հոգևոր բանակ ենք ունենում իդեմս այդ երեխաների, եւ այդ հոգևոր բանակը պետք է համալրել ու վերազինել, որտեղ մեր հիմնական պատերազմը դա հոգևոր պատերազմն է, հոգևոր դաշտում։ Ամենա հուսադրողը այն է, որ այդ երեխաները մեր եկեղեցու երեխաներն են, հետա ապագայի դպրաց սաներ են, երջախամի սաներ են, և մենք շարունակելու ենք իրենց հետ այդ աշխատանքները։ Այս առումով մենք հանգիստ ենք։ Տոնական պատարակին քարոզեց Արցախի թեմի առաջնորդը։ Արցախն այսօր պայքարում է հաղթանակի ճանապարհին, պայքարի մի ձև էլ աղոթքն է։ Ժողովրդին ուղված խոսքում ընդգծեց Վրթանես Սրբազանը։ Արցախի թեմը հայտարարել է միասնական աղոթքի շաբաթ։ Ահա այդ միասնական աղոթքն է, որ շարժիչ ուժն է դառնում, լոկոմոտիվն է դառնում ազգի պետության։ Անհատը աղոթքի միջոցով զորանում զորանում է։ Հավաքական ուժը ժողովրդի այդ աղոթքի միջոցով է երևում մեզ բոլորիս։ Արցախում Քրիստոսի կյանքի վերջին շաբաթը խորհրդանշող ավագ շաբաթվա օրերին եկեղեցական արարողություններին զուգահեռ կկատարվի նաև միասնական աղոթք, որի կարգախոսն է հավատքով կատարված յուրաքանչյուր աղոթք անպտուղ չի մնա։ Հերմինե Հակոբյան, Վարդուհի Բաղդասարյան, Տիգրան Գասպարյան, եկեղեցական կյանք։